որպես ամբողջ շոտ մենակ մի բան ունեմ, ասել։ Գիտեք, 30 տարի եղել է ընդդիմության իշխանության պայքար, 30 տարի ընդդիմություն ասել է իշխանության թող հրաժարական տա, 30 տարի իշխանություն իրավունքը պահել է, այլ նաև Բյուրտուշկ իրավունքով եւ այլ եւ այլ, բայց 30 տարվա մեջ առաջին անգամա, որ ընդդիմությունը եղել է դեպքերով շատ-շատ ազգամարտային, բայց առաջին անգամա, որ սեփական ժողովուրդը իշխանության դեմ պայքարում է դառնալով ընդդիմություն, ոչ թե քաղաքական ուժերն են, ոչ թե քաղաքական անհատները, այլ իրական այսօր ընդդիմությունը սեփական ժողովուրդն է, որ տարբեր ժամանակներ տարբեր վերաբերմունք են ունեցել երկրի ղեկավարների նկատմամբ, չի եղել Արա Զորավյանը երկար տարիներ խորհրդարանում այլ, Տիկի Զորավյան, եղել է որևէ ղեկավար գաղ խորհրդարան դահլիճում 4 ախրանի, 3 թե 4 ախրանի, 3-ը երևում է, որ ախրանի կեր, չգիտեմ թարգված քանի է։ Եվ նույն չի եղել մետաղավորսիչը, նման բան չի եղել։ Այսինքն, բանա, ռազմական դրությունը այն օրը ոստիկաններն ասում մեղք է, տղեկից մեկը ստատուս էր գրել, ոչ դիմադրության շարժման անդամ, սերենիկ ինքնաբուխ խաղական են, քաշերի դիմադ, 15 րոպե հետո 4 ավտոբուս ոստիկաններ բերել ծրել, այդ ձևի էլեկտրականացրած, այդ ձևի վախեցած իշխանություն, որի ընդդիմությունը ամբողջ ցեփական ժողովուրդն է, չի եղել, այն որ ամեն որոշները կամ ամեն մեկը բերում է սեփական պատճառաբանությունը այդ ընդդիմության գործնական պայքարից մասնակցելու համար, բայց հոգեբանորեն այսպիսի ընդդիմություն իշխանության նկատմամբ որևէ իշխանություն Հայաստանում չունեցել, որովհետև պարզ մի բանի պատճառով է, աթոռի պատճառով չի այս ամբողջ հակամարտությունը, մարդը տեսնում է, որ կորում է սեփական հայրենիք, որ կորում է սեփական հայրենիք։ Շնորհակալ եմ, եւ քանի որ Գևան Մանուկյանը շատ լավ հիշեցրեց մեր քիչ մեդիայի լրագրողի, սա ֆանտաստիկ է, հասկանում եք, ինչ է գրել Նիկոլ Փաշինյանը, ես վստահ եմ, որ շատերը կարդացել եք, սա երևի, չգիտեմ, իր ինքնախոստովանական ցուցմունքներին պիտի կծվի, սա այն է, ինչ որ այո, ընդդիմություն ժողովուրդը, ընդդիմություն դարձած ժողովուրդը պահանջում է Նիկոլից, եւ նա ասում է, ոչ, ես չեմ գնալու, ինչ է գրել Նիկոլը, Վրաստանը նախորդ տարվա ամռանը գրել է 2009 թվականին, ահավոր, ուղղակի ահավոր հարված ստացավ, եւ սա այն դեպքն է, երբ իշխանությունը պետք է ունենա բավարար պետականասիրություն իր վրա վերցնելու հարվածը, պարտության պատասխանատվությունը, սա այն դեպքն է, երբ իշխանությունը իրեն պետք է պարտված ճանաչի հայրենիքը, պարտվածի պիտակից փրկելու համար, մանավանդ որ հենց Վրաստանի գործող իշխանությունն է այդ պարտության թիվ 1 պատասխանատուն, եւ եթե Սահակաշվիլին մնա իշխանության ղեկին, նախորդ տարվա պատերազմի պարտությունը ու դրա բարոյա հոգեբանական հետևանքները ծանրանալու են Վրաստանի վրա, իսկ եթե Սահակաշվիլին հեռանա, այդ պարտությունը կծանրանա նրա անձի, նրա թիմի վրա, բայց երկիրը կազատվի այդ մղձավանջային զգացողությունից, համենայն դեպս նոր կյանք սկսելու, նոր եղան ձևավորելու հնարավորությունից, ավելին կորցնելու վտանգից, այլապես ամեն անգամ նայելով Սահակաշվիլի դեմքին, վրացիները հիշելու են 2008-ի մղձավանջը, ազգային ստորացումը, որը վերաբերում է ինչպես պետությանը, այնպես էլ յուրաքանչյուր քաղաքացու անձան, սա այն է, ինչ որ ասում է այսօր Նիկոլի համախոհ Էդմոն Մարուկյանը, որ պարտված ղեկավարը չի կարող բանակցել, սա այն է, ինչ որ գրել է 2009-ի Նիկոլը, եւ ամեն անգամ նայելով Նիկոլի դեպքին մենք տեսնում ենք մեր ազգային պետական նվաստացումը եւ ստորացումը, ուստի եթե ինքը հիմա վերցնում եմ Էդուարդ Չարմազանովի չելենջը, տայես տերերի խոսքի, տերերի կո հայտարարությունների ու գնա, եթե ուզում ես, որ Հայաստան
Հայաստանը փրկվի եւ այն ինչ մնացել է Արցախից փրկվի գնա եւ հիմա եզրափակիչ երևի խոսքը տանք բանաստեղծ իմ գործընկեր Խաչիկ Մանուկյանին Շնորհակալություն ուրեմն մարդ ենք ապրում ենք եւ ուզում ենք իսկապես ունենալ մեր երկիրը մեր երազանքներ ունենք անասնակալած գոյանքներ չեն որոնց ճիպտեն եւ գնան այդ ուղությամբ ինչպես մենք տեսնում ենք ճիպտվում են եւ գնում են ինչ-որ ուղությամբ եւ արդյունքում ոչինչ որ երկիրը կորում արդյունքում ոչինչ որ ազգային արժեքներ են ոտնահարում կարեւորը իրենց լատամանները տերն են կարեւորը իրենց տերերը գոհ են իրենց դարպեսներից եւ տեսեք ինչ թայլուն է ընտրել չէ խումբը դասալիքների, բանակում չծառայացնել, իրանք խումբը ձևավորել էին այնպես, որ հայրենիքի հանդեպ սև ու կարող զգացողություններ չունենան, եւ բացահայտ այդ մարդիկ կարողացան հեշտորեն են ուրանալ ազգու հայրենի եւ այդ ամեն ինչը կատարել։ Ես հիմա ուզում եմ նաեւ Արեգը օգտագործելով դիմել բոլոր հերոսացիններին, ծնողներին, ասել այո, մենք իրավունք չունենք մեր զավակների երազանքը փոշիացնել։ Ովքեր կլինեն, ինչ քաղաքական ուժեր կլինեն, ուզենան Հայաստան վերացնել, պետք ես կոնկրետ վաճառվում զինվորն եմ, ես Եռաբռունի քաջերի զինվորն եմ, ես չեմ վաճառվում, մոլորակի վրա չի տպվել այդ ռանգումար, ինձ գնող բան չկա, մի բան կա, որ ես կաշառվեմ, դա հզոր Հայաստանի ստեղծումն է, իսկ ստեղծման պայմաններից մեկն է, ես նախորդ անգամ հնչեցրել եմ, որ թուրքերը պետականաշինության մեջ հաջողություններ են գրանցում, որովհետև իրենց միջի դավաճանների սատկացնում են, իսկ մենք չենք սատկացնում, պիտի սատկացնեն, եւ երբ դա օրը, երբ բացահայտվեն այդ դավաճանները, պատիժը լինելու է, այս պրիորիտետով ասեմ, Եռաբլուրում վիզը կկտրեն, որպես քաջերի դավաճանաչան, որպես հաղթության առաջին նշան, Եռաբլուրում վիզը կկտրեն, իմ հայրենիքը չի լինի անդեն, դեռ մնացել է ավատի փշրան, Եռաբլուրում վիզը կկտրել, որպես հայ ազգի դավաճանաչան։ Շնորհակալություն, շնորհակալություն այս ծանր, բայց կարևոր քննարկման համար, շնորհակալություն պարոն Մանուկյան ձեր կարևոր հուսանքը, ձեր տոքսիկ միջավայրը շուտով կարևորի։ Հա, շնորհակալ եմ նրա գրողներին, շնորհակալ եմ մարդկանց, ովքեր պարզապես եկել են մեր գործընկերներին, շնորհակալ եմ երիտասարդներին, որովհետև սա իսկապես դաս է, բաց դաս, թե ինչպիսի չպիտի լինի հայը կամ ինչպիսի պիտի լինի հայը։ Շնորհակալ եմ լրատվամիջոցներին, ձեր եւ բոլոր նրանց, ովքեր ուղիղ եթերով հետևում էին մեզ, իսկապես համաձայն եմ իմ ընկեր Գեղամի հետ, հասարակությունը էլեկտրականացված է, այդ կայցն է պետք։ Ես ասել եմ, Նիկոլը իր իշխանությունը պահելու մահապարտ է, եթե ամեն մեկս չգցենք մյուսի վրա, չասենք ես Կասկադում նստեմ կապուչինո խմեմ, դու գնա դարձի այդ մահապարտը, եթե ամեն մեկս դառնանք այդ մահապարտը, վստահ երեք, Նիկոլ Փաշինյանի, որտեղ Նիկոլ Փաշինյանի իր աշխարհակաղակար կան շպագատներով, այլևս նստած է իր տերերի կոնկորդին, Նիկոլ Փաշինյանի գնալու ժամանակացույցը միացված է, մնացածը կախված է մեզանից բոլորից, շնորհակալ եմ բոլորից։